Ձեր մասնակցությունը բավականին քննարկվեց և նաև նշվում էր, որ դուք մասնակցում եք, որպեսզի նաև ձեր հոր գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի անունը մաքրեք և ցույց տաք, որ Էջմիածնում իրականում այլ վերաբերմունք կա նրա նկատմամբ, նրա անցած ճանապարհի նկատմամբ։ Նախ այս հարցին խնդրում եմ պատասխանեք, այդպես է։ Բարև ձեզ։ Նախ նշեմ, որ 18 թվից էս կողմ ինձ թվում է այլ մաքրելու ոչինչ չկա, որովհետև մարդիկ տեսնում են, որ ամեն ինչը շինծու էր և խնդիր չկա ինչ որ բան ապացուցելու։ Իմ հայրը իր գործով ամեն ինչ ապացուցել է։ Եթե նա ողջ լիներ, այս ամեն ինչը տեսներ, հաստատ համոզված եմ նորից կմահանար։ Ուրիշ ոչինչ չեմ կարող ասել, որովհետև նա մի կտոր հող չէր տա։ Եկեղեցու հանդեպ ճնշումներն էլ թույլ չէր տա։ Դրա համար առաջինը թիրախավորվեց նա։ Այս երկրում նրանից բացի ուրիշ ոչ մեկ չթիրախավորվեց, ոնց որ նա։ Նկատի ունեք հենց այդ ժամանակ։ Այո։ Անմիջապես հեղափոխություն։ Այո։ Եվ քարոզարշավի վերաբերյալ նաև հարցեր ունեմ։ Դուք ակտիվ մասնակցում եք քարոզարշավին, ձեր մայրը ակտիվ մասնակցում է։ Ինչ է ասում ժողովուրդը ընդհանրապես, ինչ տեսակետ ունեն երկրում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, որովհետև երբ լսում ենք իշխանության ներկայացուցիչներին, նրանք ասում են, ուզում եք վաղն էլ ընտրության գնանք, նկատի ունեն խորհրդարանական ընտրության, մեկա մենք մեծամասնություն ենք կազմելու և ավելի ձայներ ենք ունենալու, քան նախորդ ընտրությունների ժամանակ։ Դուք ինչ եք տեսնում։ Գիտեք, նրանց ասածը նախ իշխանությունը ճիշտ ասեցիք, նրանց ձեռքում է, նրանք ոնց ուզեն, այդպես էլ կանեն, բայց ժողովուրդը 18 թվից էս կողմ արթնացել է ու շատ բան է տեսնում։ Ու քարոզարշավի գնալուց տեսնում եմ, որ մարդիկ ինձ հետ զրուցում են, մարդիկ կան, որ ասում են, մենք այն ժամանակ ուրիշ ձև էինք մտածում, այդ ամեն ինչը տեսնելով, հիմա այս երկրի վիճակը տեսնելով հասկանում ենք, որ եթե քո հայրը ողջ լիներ, նա երբեք թույլ չէր տա այս վիճակում մեր երկիրը լիներ։ Հասկանալի։ Իսկ ինչ խնդիրներ են ձեզ բարձրաձայնում։ Օրինակ, չգիտեմ, գյուղերում ինչ խնդիր են բարձրաձայնում, քաղաքում այստեղ ինչ խնդիր են բարձրաձայնում։ Այսինքն մարդկանց հիմա ավելի շատ հետաքրքրում է, որ օրինակ քպոն չլինի իշխանության, թե օրինակ կան նաև այլ խնդիրներ, որոնք ուզում են, որ լուծվեն, սոցիալականից մինչև այլ ոլորտին առնչվող։ Առաջնակարգ բոլորի խնդիրները, բոլոր գիտակից մարդկանց խնդիրները, ով որ մեզ դիմում են, նաև որ քաղաքացիական պայմանագիրը չլինի։ Իսկ մնացած խնդիրները մենք, ինչպես մեր թեկնածուն նշեց, գրի ենք առնում, որ անցնելու դեպքում անդրադառնանք։ Ո՞րն են խոշոր խնդիրները, որ համայնքի բնակիչները բարձրաձայնում են, որ ուզում են անպայման, եթե դուք ընտրվեք, դա իրագործել։ Նախ գյուղերում մեր թեկնածուն շեշտեց, որ գյուղատնտեսության վիճակը շատ վատ է։ Ջրի խնդիր կա և քաղաքում էլ, ինչ ասեմ, ասում են, որ ասֆալտ անում են, բայց մենակ ասֆալտ անելով չի, այնտեղ լիքը սոցիալական խնդիրներ էլ կան։ Մենք ամեն ինչ գրի ենք առնում, որ անցնելու դեպքում ուղղենք և նույն ուղով չգնանք։